կարողանան յուրական ճյուղը իրական հնարավորություններ սահմանելու ստացա որոշում իրականացնել սոցիալական պատասխանատվության ծրագրեր եւ այլ գործընկերային հարաբերությունները, որոնց ձևավորվել են այսօր նաեւ Յուքոմի հետ, դինենք համատարած եւ դառնան մեր բիզնես մշակույթի մաս։ Շատ կարեւոր է, որպեսզի մեր մասնավոր հատվածը հասկանա, որ կրթությունը չի պահանջում ծախսեր եւ նվիրատություններ, կրթությունը պահանջում է ներդրումներ։ Իսկ ներդրումները պետք է ներդրումների բեռը, պետք է պետության հետ միասին քիսի նաև պատասխանատու մասնավոր հաստատները։ Այն հանդերձ կրթությունը ոչ միայն պետության պատկանելությունը, ոչ միայն հանրային բարիք է, ոչ միայն ծառայությունը, այլ նաև որակյալ աշխատուշ, հետևաբար նաև առավել զարգացած տնտեսություն ունենալու հիմնական երաշխիքն է։ Ուստի մասնավոր ընկերությունների հետ մեր հարաբերությունները հարուստված բացառապես պատասխանատվական պատասխանատվության ծրագրի վրա, այս տարի մեկնարկել են Յուքոմ ընկերության հետ, ինչով սա վերջին նոր նախաձեռնությունը չէ Հայաստանի բիզնես միջավայրից եկած դեպի կրթության ոլորտ, դեպի կրթության ինքնության նախարարություն։